Երևանի լսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ կրթահամալիրի մարզաբազայում օրը մարզական էր։ Առիթը կրթահամալիրի սաների մասնակցությամբ դպրոցի մարզադահլիճում անցկացվող ֆիզկուլտուրային առողջարարական միջոցառումն էր։ Պարային ելույթից հետո մասնակիցները բաժանվեցին երկու թիմի 13-ական անդամով։ Իրենց նշանաբանը մարզական հետաքրքիր տարբերակով ընտրելուց հետո մասնակիցներն սկսեցին մրցել առանձին վարժություններում, որոնք ընտրվել էին թեթև ատլետիկայի սկզբունքով։ Կրթահամալիրի սաների ոգևորությունը մեծ էր, նրանցից յուրաքանչյուրը ձգտում էր լինել լավագույնը։ Այսօր նշանավոր է նաև այն բանով, որ մեր կրթահամալիրի սաները ամսի 4-ից 8-ը ընկած ժամանակահատվածում Հայաստանում տեղի ունեցող խուլերի ըմբշամարտի առաջնությունում գրավել են պատվավոր երկրորդ և երրորդ տեղերը, նրանց ուրեմն մրցանակների հանձնումն էր և պատվոգների հանձնումը մեր աշակերտներին։ Կրթահամալիրի սաները փայլել էին նաև Երևանում կայացած աշխարհի առաջնությունում։ Բոլոր 8 մասնակիցներն էլ արժանացել էին մրցանակների, թիմային հաշվարկում 16 պետությունների շարքում գրավելով երրորդ տեղը։ Հերթական Սպորտլանդիայի հաղթողներին սպասվում է Չէ, գախտի կայացի, սուրպրիզը հետո կասեք հիմի նրավերջ։ Նախաձեռնության ավարտին կազմակերպիչ կողմը վստահեցրեց, որ նմանատիպ միջոցառումները շարունակական բնույթ են կրելու, հետագայում ընդգրկելով մասնակիցների առավել լայն շրջանակների։ Ռիպսիմեն Ղազարյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։